Բարևներ բոլորին, ես հիմա Իտալիայում եմ, իմ անունը Մարիա է և ես աստղագետ եմ։ Իտալիայում եմ, Հռոմում, որպեսզի ուսումնասիրեմ գալակտիկաներ, գալակտիկաների էվոլյուցիան, այո, մասնավորապես կապված այս ինստրումենտի հետ, որի անվանումը MOONS ինստրումենտ, MOONS ինստրումենտ սպեկտրոգրաֆ է այնպիսի, որը հետազոտում է այլ գալակտիկաներ։ Նույնպիսի մեր գալակտիկայի մեջ հետազոտություններ կկատարի նույնպես, բայց ես մասնակցում եմ այլ գալակտիկաների ուսումնասիրողական աշխատանքներում։ Շատ դժվար է հայերեն խոսել աստղագիտության մասին, որովհետև չեմ խոսացել աստղագիտության արդեն մի քանի տասնյակ տարիներ աստղագիտության մասին հայերենով, բայց փորձենք։ Հույսով եմ կբացվի։ Շատ ուրախ եմ այստեղ լինել, բայց շատ դժվար էր։ Ես սկզբում մաստեր ավարտեցի Կալիֆոռնիայում, ֆիզիկա և ֆրանսերեն, հետո տեղափոխվեցի Ֆինլանդիա, արդեն դա դժվար էր, որպեսզի դոկտորանտուրայում սովորեմ, ու դա տևեց 7 տարի, բայց մնացի Ֆինլանդիայում 8 տարի, որովհետև ավարտելուց հետո մի տարի աշխատանք չգտա։ Ու այդ ժամանակ նույնպես երկու երեխաներ ունեցա։ Կյանքը պատահեց Ֆինլանդիայում նույնպես, ու հիմա տեղափոխվեցինք ընտանիքով, ամուսնու հետ, երկու երեխաների հետ դժվարորեն Իտալիայում, բայց հիմա այստեղ ենք, շատ հաճելի է եղանակը, արևը, շատ եմ կարոտում Հայաստանը, իմ մանկության Հայաստանը, ասեմ, ես հիմա սպասում եմ իմ ավտոբուսին, իմ մանկության մրգերը, որովհետև այստեղ մրգերը այնպես համեղ չեն, մի ասացեք, մի ասացեք իտալիացիներին, բայց չէ, ես իմ մանկության մրգերը ավելի շատ համեղ էին, ավելի շատ քաղցր էին, բայց չէ, շատ հաճելի է, շատ եմ հիմա հիշում իմ Հռոմի, Հայաստանի պատմության մասին, լավ բաներ և վատ բաներ, բայց շնորհակալություն, որ թողեցիք, որ ձեզ հետ կիսվեմ։ Հաջողություն բոլորին, խաղաղություն, մինչև